Արդեն մի քանի օրից Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը կմեկնի Սոչի իր ռուս պաշտոնակցի Վլադիմիր Պուտինի հետ բանակցելու նպատակով։ Մի քանի օր շարունակ քաղաքական և դիվանագիտական շրջանակներում պտտվող այս լուրը 3-3-ին Թուրքիայի իշխող արդարություն և զարգացում կուսակցության քաղաքական խորհրդի մի քանի ժամ շարունակված նիստի ավարտին հաստատեց այս ուժի պաշտոնական ներկայացուցիչ պատգամավոր Օմեր Չելիքը։ Yakın zamanda da biliyorsunuz Soçi'ye bir ziyaret olacak. İnչպես գիտեք, նախագահ Էրդողանը մոտ ապագայում կմեկնի Սոչի, հայտարարում էր Չելիքը, նշելով, որ քննարկումների հիմնական թեման լինելու է այս տարվա հուլիսին Մոսկվայի կողմից չեղարկված հացահատիկի Սևծովյան գործարքը։ İnisiyatifi Cumhurbaşkanımız en yüksek diplomasi hassasiyetiyle şimdiye kadar yürütmüştür. Մեր նախագահը դիվանագիտական ջանքեր է գործադրում, որպեսզի աշխարհը կարողանա խուսափել Պարենային ճգնաժամից։ Չի բացառվում, որ Սոչիում կայանալիք բանակցությունների ընթացքում առաջընթաց արձանագրվի այս հարցում, հայտարարում էր Չելիքը։ Yeni aşamalara geçilebileceğini değerlendiriyoruz. Հարկ է նկատել, որ Ուկրաինայում արտադրված գյուղմթերքի Սևծովով անխափան արտահանման հարցը թուրքական կողմի համար նախ եւ առաջ քաղաքական նշանակություն ունի։ Անկարայի միջնորդությամբ ձեռք բերված այդ պայմանավորվածությունները եւ դրանց հիման վրա Ստամբուլում ստեղծված Երակոգմ համակարգող կենտրոնը թուրքական իշխանությունները որպես իրենց երկրի տարածաշրջանային հաջող քաշի վկայություն էին ընկալում։ Դա է պատճառը, որ այժմ թուրք դիվանագետները ջանք չեն խնայում այս գործարքը այս կամ այն տեսքով վերակենդանացնելու համար։ Սևծովյան հացահատիկային գործարքի վերականգնումը Թուրքիայի համար առաջնահերթ խնդիր է։ Մեր նախագահն այս ուղությամբ շարունակում է ակտիվ ջանքեր գործադրել և առաջիկայում մենք շարունակելու ենք լուրջ քայլեր ձեռնարկել այդ նպատակին հասնելու համար։ Հուսով եմ, որ մենք ի վերջո կարողանանք դրական արդյունք արձանագրել։ Անցած շաբաթավերջին և կատարած այցի ընթացքում հայտարարում էր Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանը։ Ուշագրավը ի դեպ, որ գործարքի Ռուսաստանի կողմից չարգումից անմիջապես հետո Անկարայում խոսում էին այն մասին, որ դրա ճակատագիրը քննարկելու նպատակով օգոստոսին Թուրքիայի ժամանի Ռուսաստանի նախագահը, հետագայում սակայն պարզ դարձավ, որ Վլադիմիր Պուտինը Թուրքիա մեկնելու մտադրություն չունի։ Դրանից հետո միայն օգոստոսի կեսերից սկսեցին խոսել բանակցությունների անցկացման նոր վայրի, Սոչիի մասին։ Մամուլի հրապարակումներից դատելով ի դեպ Պուտինն ու Էրդողանն առաջիկա բանակցությունների ընթացքում միայն Սևծովով գյուղմթերքի արտահանման թեմայով չեն սահմանափակվի։ Մի շարք աղբյուրների վկայությամբ նախագահների բանակցությունների ևս մեկ ուղությունը կդառնան տարածաշրջանային զարգացումները։ Այլ հարց է, որ թուրքական, ռուսական և արևմտյան աղբյուրներն առայժմ Սոչիի բանակցությունների տարբեր ժամկետներ են մատնանշում։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը երեկ որպես առաջիկա բանակցությունների ժամկետ գերադասեց օգտագործել մոտ ապագա ձևակերպումը։ Թուրքական ամենաազդեցիկ հեռուստաընկերություններից մեկի Հաբեր Թուրքի տեղեկություններով Պուտին-Էրդողան բանակցությունները կայանալու են գալիք 2 շաբթի, սեպտեմբերի 4-ին։ Բլումբերգը միանգամից 2 թուրք պաշտոնյաների վկայակոչելով պնդում է, որ Սոչիի բանակցությունները նշանակված են սեպտեմբերի 8-ին, նույն աղբյուրի համաձայն Սոչիից Էրդողանը միանգամից մեկնելու է Հնդկաստան, աշխարհի առավել զարգացած 20 արդյունաբերական պետությունների ղեկավարների գագաթաժողովին մասնակցելու նպատակով։ Բլումբերգի փոխանցմամբ այժմ թուրքական դիվանագիտությունն ակտիվորեն աշխատում է Դելիում Էրդողանի և Միացյալ Նահանգների նախագահ Ջոզեֆ Բայդենի հանդիպումը կազմակերպելու ուղղությամբ։ Վերլուծաբանների կարծիքով, եթե նման հանդիպում իրոք կայանա, դա Անկարայի և Վաշինգտոնի հարաբերությունների ջերմացման ևս մեկ վկայություն կդառնա, այն որ տարիներ շարունակ որպես ճգնաժամային նկարագրվող այդ հարաբերություններն աստիճանաբար բարելավվում են, վկայում են նաև միջերկրական ծովում ծավալվող վերջին իրադարձությունները։ Օրերս այստեղ մեկնարկել են թուրք-ամերիկյան համատեղ զորավարժությունները, որոնք ըստ երկու երկրների պաշտոնյաների խոշորագույնն են 2016 թվականից ի վեր։ Զորախաղերին մասնակցում է նաև աշխարհի խոշորագույն ավիակիրը, ամերիկյան Ջերալդ Ֆորդ ռազմանավը։ Անցած շաբաթ կայացած զորավարժությունները, ինչպես նաև դեմոկրատներից և հանրապետականներից կազմված կոնգրեսական պատվիրակության այցը Անկարա, վկայում են, որ երկու կողմերն էլ ձգտում են վերականգնել իրենց երկարամյա դաշինքը, նշում է Բլումբերգը։ Թուրք-ամերիկյան հարաբերությունների ջերմացման ևս մեկ ապացույցը դարձավ Էրդողանի փեսային հարվածային անօթաչուներ արտադրող Բայքար ընկերության ղեկավար Սելջուկ Բայրակթարին ամերիկյան ավիակիր այցելելու հրավերը, որը Թուրքիայի նախագահի մերձավոր ազգականն իհարկե չմերժեց։ Անցած ուրբաթ օրը մի քանի ժամ շարունակ ամերիկացի զինվորականների ինտերակցիան անցկացնելով Ջերալդ Ֆորդ ավիակիրի վրա։